Սովորույթներ, որ բնորոշ չեն մեզ հայերիս, տարբեր ազգություններ, որոնց կենցաղի դերևս չբացահայտված առեղծվածները կարող են դառնալ թե զարմանքի և թե հիացմունքի պատճառ։ Բարև ձեզ, եթերում Էթնոլուրն է, ես Վարդուհի Մելտոնյանը։ Քանի որ եզդիական համայնքն ամենամեծն է Հայաստանում, ուստի այսօրվա թողարկման ընթացքում մենք կանդրադառնանք հենց նրանց։ Ազգությունս եզդի, լեզուս եզդիերեն, կրոնս շարֆադին։ Այս նշանաբանով ապրող եզդիները բացառում են իրենց կապը քրդերի հետ։ Նրանց պնդմամբ եզդիներն իրենց հազարամյակների պատմությամբ ապացուցել են, որ առանձին ազգություն են, թեպետ առանց պետության, բայց եւ զորեղ ավանդույթներով, որոնք բնորոշ են միայն ու միայն եզդիներին։ Եզդի ծնվում են եւ ոչ թե դառնում չգրված այս օրենքը Մահմատ Պապի ընտանիքում անվիճելի համոզմունք է։ Այն պահպանելու միակ նախադրյալն այլ ազգիների հետ ամուսնանալու կտրուկ արգելքն է։ Մահմատ Պապն իր ապագատի կնոջը Ղաշեին ոչ ճանաչել է, ոչ տեսել։ Բարեկամների խորհրդին անսալով գնացել է խոսք կապի եւ աղջիկան տեսնելուն պես սրտում անհասկանալի թրթիռ զգացել։ Վանակից նոր եկած տղայի Ջահելեի նրանցեի ճանաչում, բայց այդ նրանց հարևանների ճանաչում էի։ Այդ Ղաշեին տեսա, ոնց որ հասա, հասիրը հարվեցիք, հնեց էլ ուզիք։ Ջամջիշեն գալի դիկշեն, բերբի գելի եզի լան, զյարը տամ է լալշե, խաշ բգրն գով են դիլան։ Ջամջիշեն գալի դիկշեն, բերբի գելի եզի լան, զյարը տամ է լալշե, խաշ բգրն գով են դիլան։ 10 հոգուց բաղկացած այս ջերմ ու հյուրընկալ ընտանիքում եզդիական բոլոր սովորույթներն են պահպանվում։ Ոտքի երբ տղամարդը արդեն ներս գալիս, սա կանանց կողմից հարգանքի յուրօրինակ արտահայտչաձև է։ Խոզի եւ ակաղաղի միս կաղամբ հազար լոբի ձուկ չեն ուտում, մեղք է։ Սաղան նստելիս էլ կանայք ու տղամարդիկ առանձնանում են, այդպես պահանջում է կրոնը։ Չենք խոսեմ, իրավունք չկա, հաշ չենք ուտեմ, ես հարց էլ ունեմ, ես օրինակ ուրախ եմ, որ հարցս էլ չի խոսեմ, կեսրարի հետ, պապու հետ, ոչ մեկի հետ չի խոսում, հարց ընդունանում։ Եթե հանկարծ խոսի, դա կդիտարկվի որպես անշնորհքություն։ Անպայման, դա անշնորհքություն է։ Մենք օրինակ հայերի մեջն էլ կնանիք կան, որ գլխաշոր են կապում, բայց մեր մոտ, ասենք, ամեն միշտ էլ կապում են, թե տան մեջ հա, թե տան մեջ, թե ասենք ընդհանրապես դուրս կա։ Ադե, ադե, ուրախ ոչ մնալու։ Ողորմե վառա, սերճավե մռատմե։ Եզդիներն աշխարհի հնագույն ժողովուրդներից են, նրանց նախահայրենիքը Հնդկաստանն է։ Վերջին տվյալների համաձայն այսօր աշխարհում ավելի քան 2 միլիոն եզդի է բնակվում, որից 1 միլիոն 300 000-ն իրաքում է։ Հայաստանում նրանց պաշտոնական թիվը 40,620 է։ Եզդիներն արևապաշտ են, շարֆադին կրոնի հետևորդներ։ Նրանց հաճախ անվանում են սատանայապաշտներ, ինչը սակայն անհեթեթություն է։ Եզդիների համար գոյություն ունի մեկ աստված, Խոադեն, որն ըստ ավանդության աշխարհն արարել է 700 տարվա ընթացքում։ Եզդիներն իրենց անվանում կապում են նախահոր Կարմիր Սուլթան Եզդի հետ։ Ըստ Շարֆադին կրոնի աստված նախ ստեղծել է 7 գլխավոր հրեշտակներին, որոնցից առաջինը Մալաքեթ Հաուսն էր Սիրամարգի կերպարանքով։ Մալաքեթ Հաուսը ամբողջ աշխարհի, ամբողջ երկրագնդի ամենագերագույն հրեշտակն է։ Դա 40 հրեշտակների հրեշտակն է։ Այս մեր կրոնական հավատարիմն է։ Դա համարում է Եզդի ժողովրդի ուրեմն ամենագլխավոր սուրբը։ Մենք ունենում ենք դրա առաջ։ Տիեզերքում ապրող գունագեղ Սիրամարգից մինչև տան մի անկյունում դարձված անկողին, այսպես կոչված ծալքը կամ ստեռը ևս եզդիների համար սրբություն է։ Մատաղի գառամբրթից պատրաստված անկողն ու այսպիսի հավաքածու կարող ենք տեսնել յուրաքանչյուր եզդու բնակարանում։ Մենք որ գալիս ենք, պետք է առավոտյան երեկոյան ճաշին խոնարհում ենք դրա առաջ, խոնարհում ենք։ Ամեն մի եզդի իր տանը պետք է ունենա ստեռ։ Շարֆադին կրոնի խորհրդանիշն արևն է Շամսը, հետևաբար յուրաքանչյուր եզդի օրը 3 անգամ դեմքով դեպի արևը պարտավոր է աղոթել։ Այլադավանների ներկայությունն աղոթքի ընթացքում արգելվում է։ Խաղաղություն եւ առողջություն նախ աշխարհի 72 երկրների ժողովուրդներին, ապա նոր միայն եզդիներին։ Ինչպես յուրաքանչյուր կրոն, այնպես էլ Շարֆադինն ունի իր դոգմաները։ Եզդին իրավունք չունի ամուսնանալ այլ ազգիների հետ, հակառակ դեպքում կմերժվի համայնքի կողմից։
Ես դիներ բաժանում եմ 3 աշտաների. Շեղեր, փիրեր, մրիններ. Ես մրինների հետ եմ ամուսնանում, շեղեր, փիրեր. Բարեկամի հետ թույլատրվում է ամուսնանալ, բայց հիմա էլ արդեն պակասել է, դա։ Չնայած եզդիական ընտանիքներում տան գլուխնը որոշում ներկայացնողը բացառապես տղամարդն է, սակայն դա չի նշանակում, թե կանանց իրավունքները ոտնահարված են։ Օրինակ, եթե ամուսինը տնից բացակայի 1 տարի, ապա կինը կարող է չընդունել նրան։ Մեղադրանք կնոջ հասցեին այս պարագայում հնչել չի կարող։ Բարկացո թե եզդիներն ընդունում են բազմակնությունը, իրականությանը չի համապատասխանում։ Եզդիական կրոնը ոչ միայն խստորեն դատապարտում, այլև արգելում է այն։ Փոխարենը վաղ ամուսնություններն արգելված չեն։ Եզդի աղջիկները շատ հաճախ մինչ չափահաս դառնալն են կնության գնում։ Եզդի աղջիկները շուտ են արգելքի աղստում։ Եվ երկրորդ եմ ձեզ սովորություն ավանդույթ է դարձել, դարձել է ադատ է դարձել։ Մայրս 13 տարեկանից է ստացել, նա ունեցել է 6 զավակ, 3 տարի 3 աղջիկ, բայց առանց է եղել։ Էլ ինչ եզդի առանց ոչխար կամ եզդին առանց ոչխարի հայ է, կարծրատիպը, թե եզդին պետք է լինի միայն անաստապա, ընդունելի չէ հատկապես երիտասարդ սերնդի համար։ Ասում են ժամանակը շատ բան է փոխել, եզդիներն այսօր հաջողությունների են հասել կյանքի տարբեր բնագավառներում։ Հայաստանում ազգային խտրականության դրսևորումների չեն հանդիպում ոչ մի տեղ, եզդիների հանդեպ այդքան հանդուրժող չեն, որքան Հայաստանում։ Որը եզդիները մամեդականների շրջանում չեմ կարող իրենց ավանդույթները պաշտպանել, չեմ կարող իրենց կրոնը պաշտպանել, բայց Հայաստանում մենք ազատ ենք, կադրների հարցը դժվար, ավարտում են կադրների հարցը, աշխատանք չունեն, այս հարցի վրա պետք է ուշադրություն դարձվի։ Թքել մինչև վերջ, բայց ոչ թե նրա համար, որ համբերության բաժակն է լցվել, այլ պարզապես այդ է պահանջում նոր մեկնարկած գիտափորձը։ Կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևո Եպիսկոպոսյանի հետ եզդիները որոշել են թքի միջոցով վերականգնել իրենց ազգի գենետիկ պատմությունն ու ճշգրիտ որոշել նրա ԴՆԹ-ն, արդյունքը պարզ կլինի կես տարի հետո միայն։ Թուքն են հանձնում, թուքի մեջ գտնվում են ուրեմն բջիջներից մենք անջատում ենք ԴՆԹ-ն, ԴՆԹ-ի միջոցով արդեն որոշում ենք առանձնահատկությունները, կապերը, պատմությունն ենք վերակառնում, քանի որ շատ մարդիկ նույնիսկ Արիան այդ պահը կարող է այրի ասած քդիպություն անեն, շատ դեպքում դրա համար մենք հենց ընտրված է թուքը։ Այսինքն թուքը շատ ավելի հեշտ է, քան Արիան հանձնել։ Այո։ Գիտափորձը մեկնարկում է Արմավիրի մարզի Ակնալիչ համայնքում գտնվող եզդիների Սուրբ Տաճարի շրջակայքում։ Իդեպ աշխարհում այն երկրորդն է Իրաքի հյուսիսում գտնվող Լալաշից հետո։ Կարմիր Սուլթան Եզդի անվանումը կրող այս սրբավայրն անցյալ տարի աշնանն է բացվել։ Այստեղ մուտք գործելու համար պարտադիր կանոններ կան։ Յուրաքանչյուր եզդին պարտավոր է դեր գա դրան մոտ, ոտները հանի, խոնարհվի ու անցնի սրբին, նորից խոնարհվի դեպի արևելք, եթե հոգևոր է, թե աղոտ կնանի, ինչպես մեր արևապաշտ ժողովուրդն են արել, նույնպես էլ պետք է մենք անենք։ Պետության և պետականության բացակայությամբ, բայց և զորեղ հարուստ ու բազմադարյան ավանդույթներով, նրանք բոլորն ուժեղ են միասին ու իրենց հավատով, հենց միասնական ջանքերով է, որ պայքարում են ազգապահպանության և եզդի ժողովրդի բարեկեցության համար։ Եթե ձեզ հետաքրքրում են մեր կողքին ապրող այլազգիներն ու նրանց բնորոշ առանձնահատկությունները, ապա բաց մի թողեք դրանց առավել մանրամասն ծանոթանալու բացառիկ հնարավորությունը։ Հետևեք մեզ յուրաքանչյուր ուրբաթ և դուք կդառնաք զարմանահրաշ բացահայտումների ու հետաքրքիր փաստերի ականատեսը։ Եթերում Էթնոլուրն էր, մինչ նոր հանդիպում։